Երբ նա որ սիրել է հայր պարկ ու դան կեզի այս երգով, որ անգամ եմս մեզ հավակեցիրք ու սուրկ ներգայությանըտ, կաղոտենք, որ մեզ դուրսի աշխարի են բարբես, կադրենաբես եմ մեր ուշատրությունը գետրու կեզի հրապուրել շատ շատերը այս վերջին օրերուն։ Կաղոտենք, որ մեզ էդը լաս, մեր միտկը, սիրդը պանաս, որվեսի խոսկըտ, դեղկըտ նա անոնց մեջ, Հիսուսյանը նոլ տրենք պարգի տամար, ամեն։ Այս երգով մեր նույթը բիդը լա, աստուծո հնազանդիլն։ Երբ այլևս ցանցրացած մի օրինակ յանքետ ուզես նոր թափմը ու ընթացքը դալ և նոր որոշումը առնել ու նոր ձևովմը ապրիլ գյանքդ, ինչ կարևոր որոշումը ուզես առնել գյանքիդ համար։ Մեկը գրնա ասել, որ այդ որոշումը ինձի գադարելավես կոհացնող և հաջույք պատճառող որոշումը պետք է լա։ Եվ գամ իմ գյանքս ու պետքերս աբահովող որև է որոշում, որով գրնամ գյանքս ապրիլ առանց դժվարություններու և գամ կլխուցավերու։ Բայց գիտեք, այդ տեսակ որոշումներ գրնան ձեզ ուրախություն բերել, հաջույք բերել, բայց նաև գրնան թշնամիներ բերել ձեզի։ Ուրեմն ասոնք կլան որոշումներ, որոնք աբահովություն չեն բերել մեր գյանքերում։ Ուրեմն ինչ պետք է լա այդ որոշումը, որ մեզի երբեք շվարումի պիտի չմատնե։ Առաջին հարցումը նախ տուն քեզի պետք է որ հարցնես, թե արդյոք ես աստուծո հնազանդ եմ։ Եթե հնազանդ ես, բոլոր գյանքիդ արդյունքը գցկես իրեն, և շատ մը նեղությունները, և դժվարությունները, և գորուստները գազադիս։ Եվ այս բոլորը արդյունքը գլան հնազանդության մը, որ հաջախ մարդիկ չեն ուզեր մտածել ադոր մասին։ Իսկ որոնք որ գուզեն հարց կուտան, թե ինչպես կրնան հնազանդ գյանք մը ապրիլ։ Մեր դերը մեզի իր գյանքովը հնազանդություն սորվեցուց։ Եվ պրայեցիս 5-րդ գլխուն 7-րդ համարը գսե, որ իր մարմնին օրերը սաստիկ կոչումով ու արձունքով աղոտք և աղաչանք մադուցանեց անոր, որ գարող էր զինք մահվնե ազադել ու լսվեցավ իր պարեբաշտությանը բատճարով։ Թե պետ ինք որդի էր, բայց իր չարճարանքներեն հնազանդություն սորվեցավ։ Սա ասել չէ, որ ինք անհնազանդ էր և պետք էր, որ հնազանդություն սորվեր, երբեք։ Սա կնշանակե, որ մարդկային բնությամբը իր ինք գադարելավես սորվեցավ հնազանդության պայքարը, ուրեմն պայքար մը գա հնազանդության համար, և իրակորձեց այն, մինչև իր խաչելությունը ու մահը։ Հովաննու 8:28-ի մեջ Հիսուս հրեաներուն ասավ. Երբ որդի մարդով բարձրացնեք, այսինքն խաչ անեք, այն ադեն պիտի գիտնաք, թե ես ով եմ, ու ինքն իր մեզ փանմը չեմ ըներ։ Հաբա հայրս ինչպես ինձ սորվեցուց, այնպես կխոսիմ, և զիս գրգողը ինձի հետ է։
Հայրը զիս մինակ չթողուց, վասնզի ես միշտ անոր հաջելի եղած բաները գնեմ։ Հոս Հիսուս իր հոր հանդեպ ունեցած գադարյալ հնազանդության մասին խոսի հրյաներում, և այսօր անշուշտ մեզի խոսի։ Ինչպես որ նույն քրքին 6-րդ գլխում 38-րդ համարը գսե, վասնզի ես երգինքենիչա, ոչ թե իմ գամքս ընելու, հաբա անոր գամքը, որ զիս խրգեց։ Ու ամեն դեղ, ուր Հիսուս գունենա հարաբերություն իր հորը հետ, ցույց կտա իր գադարյալ հնազանդությունը։ Ընելու գամքը իր հորը, իր բոլոր գործերում մեջ։ Ուրեմն ես և թուն, երբ կմտածենք հնազանդության մասին, ինչպես կրնանք բացատրել հնազանդությունը։ Հնազանդությունը շատ պարզ է։ Այն գիտեր է, Աստված ինչ կուզե, այդ պետք է որ ունենք։ Երբ որ ինք կուզե, ինչ որ ինք կուզե, ինչ պատճառով որ ալլա և որու հետ որ ալլա, միշտ արդուն և գործունյա շարժման մեջ մտնելու, հնազանդությամբ իր գամքը գադարելու։ Նայենք թե ինչ է մեծակույն թշնամին հնազանդության։ Մասնագի հնազանդությունը մեծակույն թշնամին է հնազանդության։ Որովհետև երբ մենք Աստուծո գամքին համեմատ եղած հնազանդության մեջ խառնենք, մերալ գարկմը մեզի շիդակ երևցող գործերը, այն ադեն է, որ խափանած գլանք Աստուծո հանդեպ ըլլալիք հնազանդության գործը։ Ու մենք կտեսնենք այս մասնագի հնազանդության պատմությունը առաջին թագավորած 15-րդ գլխում մեջ, ուր Սամուել մարգարեն Սավուղին երթալով դերոճը հրամանը կհայտնե, ասելով. Հիմա քնա ու ամաղեգը զարկ, անոր բոլոր ունեցածը նզովվածի պես բնաչինչր է, անոր չխնայես այր մարդեն մինչև գին մարդը, ու դղայեն մինչև գաթնգերը, արչարեն մինչև ոչխարը, և ուղդեն մինչև էշը մեր ծուր։ Եվ Սավուղ իր հավակած 200,000 զորքով ամաղեկը զարգավ, ու ակակ թագավորը բռնեց, ու արչարներուն և ոչխարներուն քերերը ու քարդուկները ու ամեն բադվագան բաները խնայեց ու չուզեց չարտել ու զանոնք իր հետ բերավ։ Եվ Սամուել դերոճը խոսքը ասավ Սավուղի. Դերը քեզի ճամփամը ծուծուց, ճամփամը ղրգեց ասելով. Քնա ու այն մեղավոր ամաղեկացիները նզովվածի պես չարտե։ Եվ անոնց դեմ պատերազմը է, մինչև որ զանոնք բնաչին չնես։ Իսկ թուն ինչու համար դերոճը ցայնին հնազանդություն չրիր, ու ավարին վրա ինալով դերոճը առջև չարություն ըրիր։ Եվ անշուշտ պատմությունը գիտեք, թե ինչպես Սավուղ ուզեց արդարանալ, որպես թե արչարները ու և ոչխարները ողջ թողածեր, որպեսզի զոհ մատուցանե դերոճը։ Իսկ Սամուել ասավ Սավուղի. Միթե դերոճը առջև ողջագեզները ու զոհերը դերոճը ցայնին հնազանդություն ընելու չափ հաջո են, ահա հնազանդությունը զոհեն ու խոսք մտիկ ընելը խոյերու ջարբեն աղել է։ Եվ Սամուել Աստուծո վճիրը հայտնեց Սավուղի ասելով.
Դեր այսօր քու վրայ է Իսրայելի թագավորությունը պատրեց։ Ու զանիգա քեզ մե աղեկ եղող ընկերիդ տվավ, այսինքն Դավիթին, մասնագի հնազանդություն, որ վաճառավ Սավուհ գործընծուց իր թագավորությունը, ան Աստուծո կամքի մեջ խառնեց իր աչքերուն հաճելի երկցով կանտնալ, որ պատճառավ դարձավ, որը պատճառ դարձավ իր անգոմին։ Ինչպես կնայք հնազանդությունը սորվիլ, նախ պետք է սորվինք հնազանդիլ Աստուծո։ Եթե Աստուծո չենք հնազանդիր, ասել է չենք հավատար ինչ որ գսե Աստված, ան գսե որ ես քու բոլոր պետքերդ պիտի հոգամ, և մենք մեր միջոցները կկործածենք աբորինի երբով, որ մեր պապակած և ուզած բաները անենք, առանց իր կամքը փնտրելու։ Ինչ ըրած գլանք, այն ադեն, երբ մենք չենք հնազանդիր իր խոսքերուն և իր կամքը չենք հարցներ, ասել է որ չենք հավատար իրեն ու չենք վստահիր իրեն։ Երկրորդ, պետք է մտադրենք Աստուծո սպասել և աղոթել։ Հաճախ Աստված մեզի գսե, որ փամը ընենք, որոշ փամը ընենք, և հստակ կնե ասածը, բայց մեզի չսեր, որ հիմա հրե, երբեմն չսեր, որ երբ պիտի ընես և ինչպես պիտի ընես։ Եվ շատ անգամ երկար ժամանակ կդրամատրենք աղոթքներում և պատասխան չեն գարներ։ Սակայն Աստված միշտ կքնահադե մեր աղոթքները, որոնք հնազանդությամբ կշարունակենք ունենալ, բայց իր կամքին և ճիշտ իր ադենին կուտա մեր աղոթքներուն պատասխանները։ Եթե մենք ուզենք, որ շարունակական հնազանդությամբ կատարված մեր աղոթքները պատասխանվին, մենք պետք է որ սպասենք Աստուծո ժամանակին։ 62-րդ Սաղմոսը իր առաջին, երկրորդ և 5-րդ համարներում մեջ այս կսե։ Հիրավի իմ անձս լրիկ միայն Աստուծո կսպասե, անգե է իմ պրկությունս, հիրավի ան է իմ վեմս ու իմ պրկությունս, իմ աբավենս է, բնավ պիտի չսացանիմ, ով իմ անձս միայն Աստուծո կսպասե, վասնզի անգե է իմ հույսս։ Ու երբեմն խոսքը լա մեր դժվարությունը, մանավանդ երբ բան մը գուզենք ընել կամ բանի մը գուզենք հասնել, և աջապարանքով մեր աղոթքներուն պատասխանը կսպասենք, իսկ Տերը մեզի գսե չէ, չէ, հիմա չէ, հիմա ադենը չէ, այդ աղոթքներուն պատասխանին։ Չլա որ մեր հարցերուն լուծումը ակնկալենք մեր բարեկամներեն, երբ մեր աղոթքի պատասխանները ուշանան, չէ որ մենք պապակ ունեցած ենք հավատարիմ գտնվելու մեր Աստուծոյին, ուրեմն համբերությամբ դերոջը սպասենք, որչաբալ որ երկարի մեր սպասումը, որպեսի դերը իր կամքին համեմատ և իր ժամանակին պատասխան է մեր աղոթքները, չլա որ հուսահատինք կամ հոգնինք։ Մարմնավոր հնազանդությունը, սիրելիներ, հոգևոր հաղթանակ կբերե, ինչպես երբ Մովսես գաղութեր ձեռքերը վեր վերցուցած
Աբաղեգացիները գբարդվեին, իսկ երբ հոգներ և ցերքերը վարիջեցներ, Իսրայել գբարդվեր։ Սիրելիներ, մեր ցերքերը վեր մնան, հնազանդությամբ մեր Աստուծուին կամքի մեջ, որպեսզի միշտ հաղթողը լանք մեր հոգևոր պայքարին մեջ։ Մեր այս շարունակապար եղած երկար աղոթքները երկու բան ենթադրեն՝ համբերություն և հավատք։ Եթե անհամբերը լաս Աստուծո հետ, որ գուզե լավագույնը ունել քեզի համար, ու երբ դու գուզես քո ուզած ժամանակովդ լուծել այդ հարցերդ, դժվարություններով պիտի հանդիպես, որովհետև միայն Աստուծո ժամանակը լավագույնն է քեզի համար։ Ուստի եթե մենք կուզենք հնազանդը լալ, պետք է որ միշտ ժամանակ անցնենք իր խոսքերը գարտալով։ Մենք երբեք հնազանդության յանքը պիտի չսորվենք քոց Սուրբ Գրքով։ Մենք մեզի հարց տանք, թե ինչու մենք Սուրբ Գրքին պետք ունենք, որովհետև աշխարի մեջ չգա քիրքը, որ գարենա մեր փարոյական և հոգևոր պետքերը ճշգրտությամբ և ամբողջությամբ հոգալ Սուրբ Գրքին նման։ Այս միակ քիրքն է, որու մեջ մեր առաջնորդը Աստված ինքն է։ Նաև մենք չենք կրնար ապրիլ աստվածահաջող յանքը առանց բաց Սուրբ Գրքի մը։ Աստուծո խոսքին անդեղյակ մարդիկ հաճախ կսեն, ով Աստված, վախի մեջ եմ, նեղության և դժվարության մեջ եմ, ինչ ունեմ։ Եթե միայն իրենց քոց Սուրբ Գրքերը բանան և գարտան հեսվա գրքին առաջին գլխուն 9-րդ համարը, որ գսե, ահա քեզի կպատվիրեմ, զորացիր ու քաջացիր եղիր, մի վախնար ու մի զարհուրիր, քանզի քո Տեր Աստվածդ քեզի հետ պիտի լա, ուր որ երթաս։ Ավելորդ կնկատեմ հարցնելու ցեզի, թե որոնք ցեզ մե ամբողջությամբ Սուրբ Գրքին Աստուծո խոսքը լալուն կհավատան, վստահ լալով, որ բոլոր դա գիտեք, բոլոր գրքին Աստուծո շունչը լալուն։ Եվ անշուշտ համամիտեք վերը հիշված համարին, թե Աստված մեզի հետ պիտի լա, ուր որ երթանք, ինչ որ ունենք մեր յանքի մեջ, ան պիտի օգնե և օրհնե մեզ։ Աստուծո խոսքը լույս մնե օրեոր մտնցող մեր ճամփուն վրա, որպեսի ուղղություն նա մեզի։ Եթե նույնիսկ այդ ճամփան անորոշ և ամայի ըլլա, համբերությամբ, հավատքով և հնազանդությամբ քալենք այդ ճամփեն, ինչպես որ Աբրահամ կալեց, որ չէր գիտեր ուր երթար, բայց միայն կքալեր հավատքով և հնազանդությամբ։ Սիրելիներ, մենք ալ Մովսեսի նման հավատքի և հոգիի աչքերով անտեսանելին կտեսնենք, գադարելապես վստահած իր Սուրբ խոսքին ու խոնարհաբար հնազանդությամբ կհոժարինք Բողոս Առաքյալի ըսածին, գցորդ ըլլալու Քրիստոսի չարչարանքներուն, որպեսզի կարողանանք հաղորդ ըլլալ իր Փառքին։ Աղոթենք, որ դեռ մեզ խոնար և հնազանդ պահ է իր կամքի մեջ մնալու ու պատրաստ զինք թիմավորելու մինչև իր օրհնյալ կալստյան օրը։ Դեր օրհնեցես բոլորդ։